2020 թվականի պատերազմից հետո բոլոր ակցիաներին ի պատասխան, երբ պահանջում էին Փաշինյանի կառավարության հրաժարականը, Փաշինյանը պատասխանում էր, թե էլիտաները ուզում են հեղափոխություն անել, խլել իշխանությունը։ Այո, մի քանի տարի է, ինչ փողոց է դուրս գալիս, պայքարի մեջ է հասարակության հենց այդ շերտը, էլիտան, որի վրա հենված է մեր պետությունը ու մինչև հիմա դեռ դիմադրում է փուլ գալուն։ Ու այսօր հենց այդ էլիտան գնացել էր Մայրաթոռը պաշտպանելու ոտնձգությունից։ Նախորդ օրը եկեղեցուց հեռացած 10 եպիսկոպոսները հայտարարեցին, որ այսօր ժամը 5-ին գալու են Մայրաթոռ կաթողիկոսի հրաժարականը պահանջելու եւ մարդկանց հրավիրեցին իրենց միանալ։ Բազմաթիվ հասարակական, քաղաքական, մշակութային եւ այլ գործիչներ, եկեղեցու շատ զավակներ հայտարարեցին, որ գնում են եկեղեցի ոտնձգություններից կանխելու։ Այնտեղ եկան նաև Փաշինյանի փոքրաթիվ աջակիցները, այն թափառաշրջիկ խումբը, համայնքապետ բանվոր մասնակցում են բոլոր կեղծ պատարակներին, ոչ ավելին։ Իսկ այդ հոգևորականները դավաճանեցին իրենց կոչով այնտեղ հավաքված այդ փոքրաթիվներին, փակվելով Սուրբ Գայանե եկեղեցում։ Շատ ավելի ուշ դուրս եկան եւ սկսեցին լարել մթնոլորտը ու էլի չքացան, գոնե իրենց կոչով եկածներին թողնելով անտեր, անգլուխ։ Չնայած չեմ հավատում, թե այդ մերժված հոգևորականներին էր պատկանում Մայրաթոռ գնալու միտքը, այլ հենց Նիկոլին էր պատկանում, որը այդ հոգևորականներին լարում է։ Ուղղակի նախապես հասկանալով երևի, որ հերթական անգամ խայտառակվելու է, իր կոչով մարդ չի գնալու, երևի որոշեց ուղիղ եթերով հետևել գործընթացներին եւ կառավարել SMS-ներով։